Kaftan Kanada'da. Ben şimdi. Mislat sumaz, mazgını mektonuz gireyiz mamutsu. Yes bor deftanım, Türkiye'nin için. 16 անձից բաղկացած Մանվելի ընտանիքը 2020 թվականի սեպտեմբերի 28-ին Հադրութից տեղափոխվեց Հայաստան։ Ընտանիքը 11 անչափահաս երեխաների հետ ժամանակավոր ապաստան գտավ Արշալույս գյուղում։ Բազմանդամ ընտանիքը այսօր գոյատևում է ամուսինների կենսաթոշակով, որդու հաշմանդամության թոշակով եւ երեխաների նպաստով, բայց հաճախ գումարը չի բավականացնում երեխաներին կերակրելու համար։ Էթում եմ սա գյուղը ճանաչում են, էլ 8000 դրամ։ Էթում եմ Անուշիկ Դավթյանը ընտանիքի մայրը ասելիք շատ ունի, միևնույն ժամանակ խոսել չի ցանկանում։ Դժվարությունները հունից հանել են տիկնոջը, առողջական խնդիրներ, կոմունալ ծախսեր, անորոշություն, այս ամենից արդեն հոգնել է։ Դուքլոր եք դուրս եկել, դուքլոր, ոչ մի բան մեզ չունեին։ Մենակ ես երեխեքն եմ փրկել, բայց ես ու՞մ ա պետք ես ապրելը, ես ապրել չի, սատկել է։ Սկզբում Անուշիկը Հայաստան է եկել իր հետ բերելով աղջկան 5 երեխաներով, մահացած որդու 2 երեխաներին եւ վիրավոր որդու կնոջը 4 երեխաների հետ։ Ավելի ուշ ընտանիքին են միացել պատերազմում հաշմանդամ դարձած տղան եւ ամուսինը, սկզբում ապաստան են գտել Արշալույս գյուղի մանկապարտեզում։ 9 ամիս անց մանկապարտեզում բնակվող արցախցիներին զգուշացրել են ազատել տարածքը։ Մամբել Դավթյանի ընտանիքին ժամանակավոր կացարանով ապահովել է Նազիկ Ամիրյանը։ Տիկին Անուշիկը շատ զայրացած է, ասում է, անտարբերությունը սահման ունի, պետական հոգացության կարիք ունեն։ Գոնե քրփեցը օգնեց եմ, 5-ը տեղա, 4-ը տեղա, մահացած տղուս երեխեքը հանրակացարանում, տեղ չունեմ որ բերեմ, ես ինչի մորին օգնեմ։ 31-ամյա Նադեժդա Դավթյանը, ով ավելի լավ ատես է եւ մտածում է Հայաստանում բնակություն հաստատելու մասին, տուն գնելու նպատակով փորձել է վարկ վերցնել, պատասխանը նրան զարմացրել է։ Զանգեցի, ասում է, ձեր հասցենք ասես, ասում ես Ղարաբաղից եմ, ասում է, չէ, Ղարաբաղցին էլ չի, ասում դու գտնում ես Ադրբեջանի կազմի մեջ, ասում հայերի մենք մարդ չենք էլ։ Այնուամենայնիվ Նադեժդան հույսը չի կորցնում, ամուսինը կաշխատի, ինքն էլ կօգնի սեփական անկյունը կստեղծեն հենց Արշալույս գյուղում։ Դավթյանների ընտանիքը ընդամենը 1 ցանկություն ունի՝ կարգավիճակ ստանալ։ Որպես փախստական, փախստականի կարգավիճակ դեռ չունեն, պարզապես վերաբնակեցված են։ Պատերազմի օրերին եւ դրանից անմիջապես հետո Արմավիրի մարզ տեղափոխվեց 6500 արցախցի։ Մի մասը, ովքեր հնարավորություն կամ վերադառնալու տեղ ունեին, վերադարձան Արցախ։ Այս պահին Արմավիրի մարզում շարունակում են բնակվել 1694 արցախցի, որոնց խոսքով ոչ գնալու տեղ ունեն, ոչ կարգավիճակ։ Մեծամոր քաղաքի հյուրանոցում բնակություն հաստատած 33 ընտանիքների ճակատագիրը նույնպես անորոշ է։ Միայն պարզ է, որ շուտով ստիպված են լինելու ազատել հյուրանոցը։ Անժելա Ստեփանյան, Կարեն Աբրահամյան, Ռեգիոն 5+